Հունիսի 11-16-ը Կիևում կայացել է Վիդլունյա մոնոներկայացումների միջազգային 15-րդ փառատոնը։ Անգլիա, Ավստրիա, Լեհաստան, Ռուսաստան մասնակցել է 8 երկիր, մեր դերասաններն այնտեղից 2 մրցանակով են վերադարձել։ Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում 3 տարի առաջ հանդիսատեսի դատին հանձնվեց «Ձեզեմ դիմում, տիկնայք» և «Պարոնայք» մոնոներկայացումը։ Ըստ ամերիկահայ գրող Լևոն Զավեն Սուրմելյանի համանուն վեպի, մոնոներկայացման հիմքում 8-ամյա Զավենի հուշերն են եղեռնի մասին, նրա վերապրած ահն ու սարսափը։ Պիեսի բեմականացումն ու բեմադրությունը իրականացրել է նույն թատրոնի դերասան Ռոբերտ Հակոբյանը։ Վիդլունյա միջազգային փառատոնին ներկայացումն արժանացել է գրան-պրի մրցանակի։ Этот спектакль, по-моему, как сказал Марьян, он не приглашался в силу того, что боялись. Ներկայացումը ոչ բոլոր փառատոներում է հնարավոր եղել ցուցադրել։ Զուտ շոշափվող թեմայի պատճառով հաճախ պարզապես վախենում են կամ խուսափում, բայց ուրախ եմ, որ ժյուրիի բոլոր անդամները միաձայն որոշեցին գրան-պրին հանձնել հենց «Ձեզեմ դիմում, տիկնայք» և «Պարոնայք» մոնոներկայացմանը։ Արմմոնո փառատոնի տնօրեն Մարիանա Մխիթարյանն ասում է, որ ողջ ներկայացման ընթացքում հանդիսատեսն արտասվել է, իսկ վերջում հոտնկայս ծափա արել։ Փառատոնին ներկայացվել է նաև Չեխովի «Ճայը» պիեսի հիման վրա բեմադրված «Ես եմ ճայը» մոնոներկայացումը, որը թեև մրցութային ծրագրում ընդգրկված չի եղել, սակայն դրական արձագանք է ունեցել։ Ներկայացումը տարիներ առաջ խաղացվել է նաև Սեուլում, գլխավոր դերում պատանի հանդիսատեսի թատրոնի դերասանուհի Լարիսա Ղևոնդյանն է, բեմադրիչը ամուսինը Հակոբ Ղազանչյանը։ Այս կերպարը կերտելու համար բավական մեծ ջանք է պահանջվել, քանի որ կան տարիքային անցումներ, ձեր կնոջից երիտասարդ աղջկա։ Թեև սա իմ առաջին մոնոներկայացումն է, բայց ժանրը հոգեհարազատ է, քանի որ բեմում դու ես ու քո սարերը, ասում է դերասանուհին։ Մարիանա Մխիթարյանը հայտնեց, որ Երևանի Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի դերասան Մուրադ Ջանիբեկյանը մրցանակի արժանացել «Լավագույն» տղամարդ դերասան անվանակարգում իր «Խոստովանություն» մոնոներկայացման համար։ Անուշ Արաքելյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։